մեր խմբում, մեր որդների կանչում այսօր երկրորդ ուրախությունը եղավ, առաջ ուրախությունը, երբ որ մենք Կիրանցից կայլեցինք եւ Սրբազանը մենք չենք նկատել, Սրբազանը ասաց, ոնց որ ձեր դեմքին ժպիտ երևաց, բայց որևէ մեկը չէր զգացը, իրոք այն հույսը, այն հավատը, որ բերեց Սրբազանը մեզ, ակամա մեր դեմքին ժպիտ էր հայտնվել, հիմա երկրորդ ժպիտ եղավ այսօր, երբ որ մեր Ջավախյանների ընտանիքում ծնվեց Արուզավակ, երրորդը Ջավախյան. Ես կարող եմ ասել, որ իրենց ընտանիքը այս շարժումը ոնց որ ամբողջովին իրենց ընտանիքին էր ներնվիրված, այն առումով, որ մի քանի օր առաջ իրենց ընտանիքում թոռնիկ էր ծնվել, աղջիկը տղա էր ունեցել, Գևորգ, և ճանցած մի քանի օր արդեն ծնվեց երկրորդ Գևորգը, որի համար շնորհավորում եմ, և նաև ես ցանկանում եմ, որ այդ բոլոր ծնողները իրենց մեջ ուժ գտնեն և նորից զավակ ունենան։ Եվ դրանով մենք բոլորս կհաղթենք այս չարիքին, ինքը միտումնավոր փորձեց այդ երիտասարդ սերունդը ոչացներ, բայց չեն կոտրվել մեր ծնողները և շատերը արդեն մեր մոտ ծնողները երկրորդ զավակն են ունեցել։ Հիմա ուզում եմ անդրադառնամ ընդհանրապես շարժմանը, մենք առաջի օրվանից, երբ որ Սրբազանի հետ միասին Կիրանցից կայլեցինք, երկրորդ օրը արդեն հազարավոր քաղաքացիներ էր միացել մեզ, և այդ հազարավոր քաղաքացիները ամեն օր մենք բոլոր միջոցառումներին, այսպես ասած ակցիաների ժամանակ մենք տեսնում ենք, թե ներքին գործերի նախարարության դիմաց, թե արտաքին գործերի, թե ՄԻՊ-ի դիմաց, հազարավոր քաղաքացիներ են միշտ եղել, և շատերը ասում են, թե այս քանակը, երբ որ հավաքված է, շատ է, թե քիչ է, ես չեմ ուզում թվեր ասեմ, թվերը մի քիչ թող կպահականներին ու դանելիվանասականները թվերով խոսեն, մենք խոսում ենք ընդհանրապես այն էներգետիկայով։ Գիտեք, երբ հաղթած կլինեինք մի ժամվա, երկու ժամվա մեջ, երբ որ այս բոլոր քաղաքացիների փոխարեն բոլորը հերոսների ծնողներ լինեին, ու մի ժամ չէր դիմանա Նիկոլ Պաշինյանը, և ես ուզում եմ դիմել մեր ծնողներին, առաջիկայում Կիրակի օրը ժամը 18:30-ին հավաքը լինելու, և այն ակնկալիքը, որ ունենք, և այն կարգախոսը, որ պետք է ունենանք հայրենիք և պատիվ, ով իր մեջ գտնում է դա հայրենիք և պատիվ, ես ծնողներին եմ ուղում, կուզենամ, որ առաջի շարքում այդ հազարավոր ծնողները ներկա լինեն, և այն ծրագիրը, որ Բագրատ Սրբազանը պետք է իրականացնի, տեսնելով ծնողների այդ ոգևորությունը, վստահ եմ, որ մի քանի ժամվա մեջ իշխանությունը կփոխվի։ Իսկ ինչ վերաբերվում է անընդհատ Սրբազանը ներկայացնում է, որ սա ոչ ակնկալիքների շարժում է, բայց միաժամանակ նաև ներկայացնում է այն կարգախոսերը, որը որ հիմա ես կասեմ, Սրբազան, մենք բոլորս ակնկալիք ունենք, մենք ուզում ենք, որ Եռագույնը հաղթի Սևո Սպիտակին, դա է մեր ակնկալիքը, ուզում ենք, որ Տաճարը հաղթի փողոցին, դա է մեր ակնկալիքը, այստեղ չեն հավաքվես ամոքսով մարդիկ, որ ակնկալիք ունենան, և վերջապես պետք է իրական Հայաստանը հաղթի թազա Հայաստանին, ոնց որ դուք եք ասում, այնպես որ սա ոչ ակնկալիքների շարժում չի, այո, սա ակնկալիքների շարժումը, և պետք այդ բոլոր կարգախոսերը ձեր օգնությամբ մենք կարողանանք իրականացնենք և հասնենք բարձալի նպատակին, այն նպատակին, որ մեր տղաները իրենց առջև դրել են, ունենան հայրենիք ու պատիվ, այդ ամեն ինչը պետք է բերենք, և կարողանանք գոնը մի անգամ պարզ աչքերով նայենք մեր տղաներին, նկարներին երաբլուրում։